Նոր կարգախոսով, նոր մոտեցմամբ, նոր նպատակներով ու նոր շնչով, նոր Հայփոստը տոնում է իր մեկամյակը։ Հայփոստը լավ օրինակ է դարձել Հայաստանում բիզնեսի ավտոմատացման, օպտիմալացման, իսկապես արագ փոփոխությունների, հետևողական փոփոխությունների համար։ Լայնացումը, որ կատարել է Հայփոստը, դա ուղղակի հնարավորություն է տալիս հետ չմնալ այդ աշխարհում կատարվող զարգացումներից։ Մենք տեսնում ենք ինչքան ակտիվ իրենք պաշտպանում են իրենց ընկերության շահերը։ Արդեն անցած տարի իրենք սկսել են որոշակի շահույթ ապահովել նաև ունիվերսալ ծառայությունների մասով։ Վերջին մեկ տարում Հայփոստը վերազինվել է, փոխվել է փոստային ծառայությունների մատուցման որակը, կրկնապատկվել է հաճախորդների վստահությունն ու համակրանքը։ Ընկերությունն այսօր արդեն ներկայանում է նոր բրենդով ու բաժանմունքներով։ Հայփոստը այսօր ունի նոր թվայնացված կոր համակարգ, մեկ համակարգ է, որը ամբողջ Հայաստանի փոստային բաժանմունքները կապել է իրար հետ։ Մյուս էտապում, հուլիսից, մենք արդեն մեր հաճախորդներին տրամադրելու ենք հնարավորություն, որ նրանք իրենց նամակները ստանան իրենց հեռախոսի մեջ։ Հենց այդ պահից ամբողջովին թվայնացված կլինի փոստի փոխանակման և փոստի ստացման և ուղարկման պրոցեսը։ Մեր առանցքային խնդիրը առաջիկա մի քանի տարիների ընթացքում լինելու է քաղաքացիական հաճախորդակենտրոն պետական ծառայությունների մատուցման համակարգեր ստեղծելը։ Եվ այս համակարգերի մեջ Հայփոստը առանցքային նշանակություն և դեր ունեցող ենթակառուցվածք է։ Հայփոստը պատրաստվում է գործարկել նաև էլեկտրոնային իրավահավաստի փոստ ծառայությունը։ Դրա միջոցով Հայփոստը կունենա հաճախորդների սպասարկման լայն հնարավորություն ու հասանելիություն։ Նաև կտրամադրի թվային միջավայրում կատարված իրադարձությունների մասին գրավոր ապացույցներ։ Արփի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ԺԱՄ լրատվական։